Հալեպահայությունը առիթ չխնայեր իր երախտապարտությունն ու անմոռացությունը հայտնելու սուրիացի արաբ ժողովրդին, որ Հայոց ցեղասպանության արհավիրքային օրերուն իր հացը կիսեց հայու բեկորներուն հետ։ Հալեպահայ երիտասարդաց միությունը Հայոց ցեղասպանության 110-ամյակի առթիվ կազմակերպեց արյան տուչութեան եւ ծաղկամատոյցի միջոցառումներ։ Ինչպես ամեն տարի, այս տարի եւս կը կատարենք արյան տուչութիւնը եւ կը նուիրենք մեր արիւնը Սուրիոյ ժողովուրդին՝ ի յիշատակ 1.5 միլիոն սրբադասուած մեր նահատակներուն։ Արյան տուչութեան ծրագիրը իրագործուեցաւ համագործակցաբար Հալէպի պետական առողջապահութեան տնօրէնութեան եւ արեան կեդրոնին հետ։ Ապրիլ 24-ի առաւօտ կանուխ հոծ բազմութեան հայ զաւակներ կու գան կատարելու իրենց ճիտին պարտքը։ Արդէն իսկ մինչեւ կէսօր մօտաւորապէս 200 հոգի կը կատարեն իրենց ազգային պարտականութիւնը։ Ամէն տարուան նման այս ապրիլին եւս Հալէպի հայ երեք համայնքապետերը, կազմակերպութիւնները, ազգային, մշակութային, մարզական, հայրենակցական եւ բարեսիրական միութիւններն ու հաստատութիւնները իրենց յարգանքի տուրքը մատուցեցին սրբացած նահատակներուն՝ եկեղեցւոյ շրջափակին մէջ Ցեղասպանութեան յուշակոթողին ծաղկեպսակ զետեղելով։ Նահատակներու յիշատակը յարգեցին նաեւ Հայաստանի Հանրապետութեան Հալէպի գլխաւոր հիւպատոս Արա Ավետիսյանն ու խորհրդական Դաւիթ Թադէոսեանը։ Սուրիահայ եւ յատկապէս հալէպահայ երիտասարդութիւնը կը յատկանշուի իր անկոտրում կամքով եւ պայքարի ոգիով։ Թէպէտ երկրին ծանր պայմանները եւ տեղի ունեցած իրադարձութիւնները, երիտասարդութիւնը ջանք չի խնայեր կատարելու իր կարելին, կազմակերպելու եւ մասնակցելու Հայոց ցեղասպանութեան ոգեկոչման ձեռնարկներուն։ Այսօր 110-րդ ամեակն է Ցեղասպանության, եւ մենք երիտասարդներս, ինչպես ամեն տարի, որպես ժառանգորդները ապրիլյան մեր սուրբ նահատակներուն, եկած ենք մեր նվազագույն պարտքը տալու անոնց՝ մասնակցելով բոլոր ձեռնարկներուն եւ ցույց տալու, թէ պահանջատիրական ոգին մեր մէջ անմար պիտի մնայ, մինչեւ մեր արդար դատին ամբողջական լուծումը։ Որպես երիտասարդներ, մեր պարտքն եւ պարտաւորութիւնն է ներկայ գտնուելու Հայոց ցեղասպանութեան նուիրուած ձեռնարկներուն, բարձրաձայնելու համար մեր ձայնը տարբեր հարթակներու վրայ։ 110 տարիներէ ի վեր հալէպահայութիւնը 24 ապրիլին ոչ միայն հայկական վարժարանները, ակումբներն ու կեդրոնները փակ կը պահէ, այլեւ անձնական գործատեղիները։ Հալէպահայութեան համար Հայ Դատի հետապնդման համար ծաւալուած ամենադոյզն աշխատանքն անգամ կարեւոր կը համարուի։ Մարիա Գաբրիէլեան, Քափօ Պօղիկեան, Հալէպ։